տեսներ տպավորություն է, թե մենք ապրում ենք զուգահեռ իրականություններ, իրականություններում կամ իրականություն, որտեղ Նիկոլ Փաշինյանը պիտի հեռանա, որպեսզի մենք կարողանանք փրկել այլևս Հայաստանը, որտեղ Արցախը մենք ցավոք սրտի կորցրել ենք, եւ կա ձեր ստեղծած իրականությունը, որտեղ դուք փորձում եք կեղծ օրակարգերով շեղել հանրության ուշադրությունը։ Այո, երկու կարևոր նախաձեռնություն բերեցին իմ գործընկերները։ Այսօր մենք ունենք ռազմագերիների խնդիր։ Նիկոլ Փաշինյանը գրեց, որ գնում է Մոսկվա, եւ իր թիվ 1 խնդիրը լինելու է ռազմագերիների խնդիրը։ Գնաց հերթական անգամ գլուխը խոնարեց Ալիևի առաջ, հերթական անգամ մեր Սյունիքով ճանապարհ տվեց թուրքերին, որպեսզի իրականացնեն մեզ Թուրանի իրենց ծրագիրը, Ալիևը հայտարարեց, որ ինքը գոհ է բանակցություններից, գոհ է արդյունքից, եւ ճաշեց Ալիևի հետ եւ վերադարձավ, իսկ ռազմագերիների ծնողները մնացին իրենց խնդիրների հետ։ Սա կեղծ օրակարգ է, որ դուք փորձում եք կեղծ օրակարգերով շեղել հանրության ուշադրությունը այստեղ, եւ այսօր պիտի քննարկվի մեկ օրակարգ։ Այդ մարդը ի վիճակի չէ այլևս ադեկվատ բանակցություններ վարելու։ Մենք ունենք լրջագույն խնդիրներ։ Այսօր մենք ունենք այլևս Հայաստանի պետականությանը սպառնացող լրջագույն վտանգներ։ Չի կարող Ադրբեջանի ֆոլկլորի գլխավոր հերոսը արժանապատիվ կերպով բանակցել եւ խնդիրներ լուծել։ Սա ես վստահ եմ, որ այստեղ այս հատվածում նստած պատգամավորներից շատերը եւս դա հասկանում են, եւս հասկանում են, որ մեր բանակցողը պիտի փոխվի։ Չի կարող պարտության թիվ 1 խորհրդանիշը շարունակել տարբեր մանիպուլյացիաներով, շարունակել տարբեր լծակներով, շարունակել փորձելով դատական համակարգ տարբեր մանիպուլյացիաներով պահել իր իշխանությունը։ Դուք էլ հասկանում եք, սիրելի գործընկերներ, որ այդպես չի լինելու, եւ ինչքան շուտ ձեզանից շատերը հասկանան եւ բռնեն այդ մարդու ձեռքը եւ ասեն, որ նա օր առաջ պիտի հեռանա, որպեսզի մենք կարողանանք խնդիրները լուծել, այնքան մենք կկարողանանք արագ ուղղել մեր ողնաշարը։ Դրա փոխարեն դուք փորձում եք հանրությանը, ուրեմն, կերակրել ադրբեջանցիների եւ թուրքերի հետ, արևտուրք անենք եւ լավ կապրենք։ Դե հիմա գնացեք ռազմագերու ծնողին ասեք, ոչինչ, որ քովորտին ընտեղ է, կգնանք ադրբեջանցու հետ, արևտուրք անենք ու դուք լավ կապրեք։ Նիկոլ Փաշինյանը պիտի հեռանա, եւ այստեղ այս խորհրդանու պիտի քննարկվի միայն այդ հարցը։